Գովազդային դադարը ավարտվեց, Արտմյուսի ուղիղ եթերում աշխատանքը շարունակում է Երեկոյան Երևանը եւ դուք արդեն իսկ նկատեցիք, որ հյուրերը մեր տաղավարում են։ Սիրով ներկայացնում եմ այսօրվա մեր հյուրերին եւ այսպեսով մեր հյուրերն են Startup Armenia հիմնադրամի տնօրեն Տիգրան Պետրոսյանը, բարի երեկո, Global AM հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Պողոսյանը եւ Sevan Startup Summit 2017-ի ղեկավար Վագն Ռափյանը, բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ բարձր։ Ընտիր։ Եվ ինչ փուլում է այսպես կազմակերպչական ինչ փուլում է գտնվում այս տարվա summit-ը։ Հիմա հայտերի ընդունման գործընթացն է դեռևս շարունակվում, որը սկսել ենք ապրիլի 1-ից մինչև հունիսի 20-ը ստարտափները, ծրագրավորողների թիմերը հնարավորություն ունեն հայտերը լրացնել մեր կայքում, sss.am կայքում։ Դրանից հետո արդեն իսկ նախանշում ենք, որ կսկսենք կազմակերպչական աշխատանքները հենց summit-ի տարածքում մոտ 1 ամիս տևում են այդ աշխատանքները։ Եկեք այսպես որպես հեռուստադիտողին էլ եւս ավելի հասկանալի լինի, ինչու ընդհանուր առմամբ իրենից ներկայացնում այդ summit-ը։ Summit-ը իրենից ներկայացնում է վրանային camp, որին հնարավորություն է ճամբար, այո, զուտ նաև հենց բառից իսկական իմաստով ճամբար, որին հնարավորություն ունեն մասնակցելու հիմնական ստարտափ թիմերը, մենթորները եւ ներդրողները։ Այսինքն Sevan Startup Summit-ը մի հարթակ է, որտեղ կարողանում են հանդիպել այդ 3 մարդիկ եւ գտնել համագործակցության եզրեր։ Մարդը, ով ունի միջոցներ եւ փնտրում է հետաքրքիր գաղափար, դառնալու մասնակից եւ ներդրում կատարելու, թիմը, որը ունի լավ գաղափար, ունի հետաքրքիր բիզնես գաղափար, բայց չունի միջոցներ, փնտրում է համապատասխան ներդրողի, եւ summit-ը նաեւ եզակի հարթակ է, որտեղ նրանք կարողանում են կենցաղ կիսել 7 օր ապրել վրանային ֆորմատում, որը հնարավորություն տալիս լավ ճանաչել միմյանց։ Կազմակերպվում են շատ այլ կոնֆերանսներ, սեղանների շուրջ, հյուրանոցներում, բիզնես կենտրոններում, բայց summit-ի ֆորմատը հենց աշխարհում եզակի է նրանով, որ վրանային միջավայրում է այդ ամեն ինչը տեղի ունենում եւ շատ ավելի են մարդիկ կարողանում միմյանց ճանաչել, կապվել, վստահել եւ այո։ Կարծում եմ բազմաթիվ դիմողներ կլինեն ձեզ եւ ոմանք զտվում են, ոմանք մասնակցում են, ինչ կրիտերիաներով եք ընտրում մասնակիցներին, ինչ փուլում պետք է լինի ստարտափ արդյոք միայն գաղափարը հերիք է թե ինչ որ ամեն դեպքում ստարտ պետք է։ Հիմա մենք բան ենք արել, դրա հետ կապված որոշում ենք կայացրել, հիմնականում 3 խմբի ենք բաժանում ստարտափներին, լինելու են ուրեմն seed stage ստարտափներ, հայերեն ասած, սաղմնային փուլում գտնվող, ուրեմն վաղ ժամկետներում, վաղ փուլերում գտնվող ստարտափներ ու բիզնես ստարտափներ, այսինքն seed stage, early stage, business stage։ Seed ասածը այդ են ստարտափներն են, որոնք իդեան ունեն, գաղափարն արդեն կա, թիմը հավաքվել է, բայց պրոդուկտ դեռ չունեն։ Early stage ստարտափները նրանք են, ովքեր արդեն պրոդուկտն ունեն, ինչ որ պրոտոտիպ կա կամ ինչ որ վեբկայք աշխատող վիճակում արդեն կա, բայց դեռ նոր են շուկա մտնում, դեռ շուկա չեն մտել ու business stage ստարտափները դրանք արդեն կազմակերպություններ են, որոնք իրանց բիզնեսը ծավալում են, մեծ մասը դրանցից արդեն իրանց օպերացիոն ծախսերը փակում են ամսվա կտրվածքով, operational break-even ասած իրեն հասել։ Ու այդ ըստ ուրեմն մակարդակների բաժանում ենք ու ամեն խմբի համար առանձին միջոցառումներ կազմակերպում։ Early stage ու seed stage ստարտափները մրցույթների են մասնակցում ու տարբեր մրցանակներ կան իրենց համար նախատեսված, իսկ business stage ստարտափները ուրեմն campfire pitch տենց ֆորմատ ունենք, որտեղ հնարավորություն են ունենում ինվեստորներին ներկայացնել իրենց պրոյեկտները, ասել թե ինչքան գումար են ուզում որպես ինվեստիցիա ներգրավել, որպես ներդրում ներգրավել ու դրա դիմաց ինչ բաժնեմասեն պատրաստ տալ ու տեղում բանակցում են։ Այս բանակցություններն էլ էլի ինչ որ տես մի շոուի ֆորմատ է արդյունքում ելնում, որը շատ հետաքրքիր է ալնում մյուս երկու մակարդակում գտնվող ստարտափների համար։ Հիմա հենց այդ process-ում ենք, այսինքն դիմումները գալիս են, մենք զտում ենք իրանցից, թե ով ինչ մակարդակի է պատկանում, ոնց ենք առհասարակ ընտրում, իրանց կենսունակությունն ենք ստուգում։ Այսինքն viability study տենց գաղափար կա, այսինքն կենսունակության ստուգման process-ներ ունենք, համապատասխան ուրեմն դիմումի ձևեր ենք տալիս, լրացնում են, հասկանում ենք թե ինչքանով են իրանք իրենց բիզնեսը պատկերացնում, ինչքանով է գաղափարը, ասենք թե այս թե միջազգային շուկայում կենսունակ ու ինչքանով է տվյալ թիմը պատրաստ այդ գաղափարը կյանքի կոչելու, որպես բիզնես կայացնելու։ Արդյոք թիմի անդամները բավարար են թե չէ, իրանց գիտելիքներն արդյոք բավարար են թե չէ։ Այս տեսակ ուրեմն ստուգումներից կարելի է տենց ասել հետո որոշում է կայացում թե ովքերն են ընտրվելու։ Մինչև հունիսի 20-ը, ոնց նշեց Վահագը, դիմումները կարող են տալ ու հունիսի 20-ից արդեն մինչև
հուլիսի երևի առաջի շաբաթ, հուլիսի 10-15 ամենաուշը ընտրություններն ավարտված կլինեն, բոլորին արդեն կտեղեկացնենք ու կսկսենք արդեն իրանց հետ աշխատել, նախապատրաստական արդեն փուլը կլինի, ճամբար գալու այդ 7 օրը մեր հետ անցկացնելու մասով։ Շատ լավ, ներողություն, որ ոլորտների ստարտափները կարող են դիմել։ Կա այդպեսի սահմանափակ։ Չէ, ոլորտների մասով ընդհանրապես սահմանափակում չկա։ Պարզապես մի բան ուզում եմ ավելացնել, քանի որ մենք այդ կենսունակությունը ստուգելուց նայում ենք թե որ թիմն է ավելի պատրաստ, որն ավելի մեծ հաջողությունների կարող հասնի, նենց է ստացվում, որ ցանկացած ոլորտի այն ստարտափներն են անցնում այդ տեստերը, որոնք որ ինֆորմացիոն տեխնոլոգիաների, ուրեմն ինչ-որ բան գործիքներ են իրենց ոլորտում կիրառում։ Դե որովհետև օրինակ, ասենք, ինչքան բիզնեսը ՏՏ լուծումներն իր մոտ կիրառում է, այդքան ավելի շատ է բիզնեսն ավտոմատիզացվում, ավելի արագ է իր process-ները տեղի ունենում, հաճախորդների ուրեմն ներգրավման բանը շրջանակն է շատ ավելի լայն դառնում, ամբողջ աշխարհում ամբողջ աշխարհից կարող են ուրեմն հաճախորդներ ներգրավել։ Կարճ ասած, ոլորտի մասով սահմանափակում չկա, բայց ինչքան իրանք ավելի տենց առաջադեմ են ելնում, ինչքան ավելի շատ տեխնոլոգիաներ են կիրառում իրանց ոլորտում հաջողություններ հասնելու, այդքան ավելի արագ, ավելի թափով աճող են ելնում ու այդքան իրանց ոնց որ շանսը կոպիտ ասած մեծանում է։ Բայց իհարկե ոչ մի դեպքում չեմ ուզում թե մտածեն սահմանափակում կա այդ մասով։ Այսինքն մենք ունենք համ ուրեմն սննդի ոլորտի ստարտափների համար միջոցառումներ այնտեղ, ուրեմն գյուղատնտեսական ոլորտի ստարտափների համար առանձին մրցանակ կա, տուրիստական ոլորտի հատկապես ներգնա туриզմով զբաղվող ստարտափների համար շատ հետաքրքիր այնտեղ համ տրեյնինգներ կան, համ մրցանակներ, վերջը, այսինքն շատ տենց հագեցած լավ ընթացք առնելու էլի այդ 7 օրվա ընթացքում, որը ցանկացած ոլորտի ստարտափի համար հետաքրքիր առնելու օգտակար։ Եվ քանի որ առաջին ստարտափը տեղի ունեցել արդեն 2016 թվականին առաջին սամիթը եղել է, ինձ հետաքրքիր են կան արդյունքներ, որոնցով դուք կարող եք հիմա կիսվել, որպեսզի այսպես ավելի տեսանելի լինի այն արդյունքները, որին հասնում են սամիթի։ Foundation-ն անցած տարի կազմակերպել հենց առաջինը Տիգրանը լավ կլինի ներկայացնել։ 2016-ի ամռանը Startup Armenia հիմնադրամը իր թիմով հանդերձ կազմակերպեց առաջին Սևան Startup Summit-ը Սևանում։ Արդյունքները մեզ բավականին գոհացնում են, որովհետև մենք ունեցանք ահագին դիմողներ։ Հետաքրքիր որ դիմողների մեջ կային տարբեր լեվելների, տարբեր մակարդակների ստարտափ պրոյեկտներ։ Մենք ունենք մրցանակային ֆոնդ $7,500 պլյուս 30,000 angel investment, այսինքն ինվեստիցիա, որոնք որ արել են անհատ մարդիկ։ Օրինակի համար կարող եմ ասեմ, որ մի պրոյեկտ Energy Globe-ը, որը որ հաղթեց $2,500, այս տարի գալու է summit, ու ինքը արդեն ունի ստեղծած product։ Այսինքն կարող ենք ասենք վստահ, որ 2016-ի անցկացված Սևան Startup Summit-ը տվեց արդյունքներ։ Բացի դրանից մենք ստեղծեցինք մի հարթակ, որը որ նմանակը չունի աշխարհում, եւ ուզում ենք այդ ֆորմատը կիրառենք նաեւ դրսում։ Այսինքն ունենանք մի հատ հարթակ, որը որ դրսում կտա հնարավորություն գտնել ինվեստորների, ստարտափ պրոյեկտներ եւ ի վերջո այնտեղի հաղթողներին բերենք հենց Հայաստան։ Այսինքն Սևանը սարքենք մի հատ կետ, որտեղ որ ամբողջ աշխարհից գալիս են մարդիկ։ Շատ լավ, եւ հետաքրքիր է հիմնականում կարծում դա ինդիվիդուալ մոտեցում է ամեն մի ստարտափի, ամեն մի գաղափարի, բայց եթե ներդրողը որոշում է այսինչ ստարտափին գումար այսպես ներդնել այդ գաղափարի մեջ, ստարտափի հեղինակին ինչ որ բան կոպիտ ասած տոկոսային առումով մնում է, թե ամեն դեպքում ներդնողը այսպես մեծ բաժինը վերցնում է իրեն, ինչպես է դա բաշխվում, հետաքրքիր է։ Ասեմ, հայտ ոնց է աշխատում, սովորաբար ներդրում ասածը հետեւյալ ձևով է աշխատում, ոչ թե բաժնեմաս են ձեռք բերում, այսինքն գումարը տվեցին բաժնեմասի նախորդ տիրոջը ու այդ բաժնեմասի տերը դառան իրանք, այլ այդ ներդրումը ամբողջությամբ գումարը հենց կազմակերպության զարգացման վրա է ծախսվում։ Ու այդ ներդրման դիմաց համապատասխանաբար ներդրողը ինչ որ բաժնեմաս է ստանում։ Սովորաբար մանավանդ այդ սաղմնային փուլերում այդ բաժնեմասերը շատ փոքր են ելնում։ Հետագայում արդեն երկրորդ, երրորդ ռաունդներում զարգացման համար ավելի խոշոր ներդրումներ կարող անեն ու հեղինակները, այն հիմնական թիմը փորձում է առաջի առնվազն գոնե 3 փուլից հետո այդ կոնտրոլի պակետ ասածը պահի ու ներդրողներն են հետարկրված դրանում, որպեսզի այդ թիմի հետաքրությունը, էնտուզիազմը հանգարց չպակասի։ Դե սկզբում ինչ-որ մի հատ գումար դնենք 60%-ը կազմակերպության վերցնենք, արդեն թիմի հետաքրությունը կկորի, իսկ գործանողը այդ պրոյեկտը հաջողության հասնող նրանք են ելնելու։ Ամեն դեպքում գաղափարատեսները, հա, այդ համամասնությունները շատ կարևոր է պահել ճիշտ ինվեստիցիաների դիմաց, ճիշտ պորցիաներով բաժնեմաս վերցնել
Եվ ստիպված եմ ես ասել, որ մեր ժամանակը արդեն իսկ մոտենում է իր ավարտին, բայց ես կցանկանայի հաղորդման վերջում եւս մեկ անգամ հիշեցնել այն ձևը, որով կարելի է դիմել ձեզ, որ եթե հեռուստադիտողները հետաքրքրված են, չուշացնեն։ Դիմումները ընդունվում են, ինչպես արդեն սկզբից նշեցինք, մինչև հունիսի 20-ը, դիմումների հայտերը տեղադրված են sss.am կայքում։ Ունենք 6 տեսակի հայտ, կարող են լրացնել առանձին ստարտափ թիմերը, ծրագրավորողների թիմերը, անհատ ներդրողները, լուսանկարիչները, լրագրողները եւ կամավորները, ովքեր օգնելու են մեզ սամիթի կազմակերպչական աշխատանքների համար։ Շատ լավ, ձեզ հաջողություն ենք մաղթում, թող այս տարվա սամիթը ավելի այսպես պտղաբեր լինի, քան նախորդը։ Շնորհակալություն, ձեզ հաջողի երեկո ենք մաղթում, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, կարճատև գովազդային դադարից հետո շարունակելու ենք։